Այս օրերու Հայաստանի հիմնական լուրը Վարչապետ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Ալիևի հանդիպումն է եւ Արցախի հետ կապված խաղաղության բանակցությունը։ Հիմա հարցը հետեւյալն է. Բանակցություն կամ ոչ։ Մարդիկ կասեն, որ հանդիպումներ են առայժմ, կամ այս վերջինը կարելի է բանակցության սկիզբը նկատել։ Բայց արդեն 20 տարի է կբանակցենք։ Ինչու այս հարցը արդյոք չէր դար։ Ինչու խաղաղության բանակցությունը խաղաղության չի հասնիր։ Հարցը բարձր է, որովհետև Ադրբեջան չի հավատար, որ բարդված է։ Հաղթողի հոգեբանությամբ կմոտենա։ Գամ ակնկալություն ունի հաղթելու։ Գարձե որ դագավին պատերազմի միջոցով գրնա դեղ հասնել։ Ինքզին բարդվող չի նկատել։ Եթե մեկը ինքզին հաղթական կներկայացնե, կգարձե թե մինի բանակցի, որպեսզի իր հաղթանակը ամրապնդե։ Բայց հաղթանակ չի գա։ Այս ինչ պիտ ամրապնդե Ադրբեջան բանակցությամբ, կգարձե թե հաղթանակ մը, գոյություն չունեցող հաղթանակ մը պիտի ամրապնդե։ Հիմա մեր մոտ մարդիկ կա, որ կգարձեն, թե այս բանակցությունները գրնան հաջողիլ, գրնան դեղ հասնիլ։ Եվ գսեն, թե եթե գողմերը համամիտը լան, թե զիջումներ պիտի կատարեն, հավանաբար այս բանակցությունը դեղ մասնի։ Բայց որոնք են գողմերը, հայտնի չեն։ Այսինքն հայտնի են, բայց մենք գսենք Ադրբեջանը գա, Հայաստանը գա, նաև Ղարաբաղը պետք է լա, իրենք ասեն չէ, խնդիրը երկու գոմերու միջև է, երեք գոմերու միջև չէ, ուրեմն գոմերու մասին հարցական գա։ Երկրորդ, բանակցության նպատակի մասին նորեն հարցական գա։ Հիմա սկզբունքով գսվի, թե զիջումներ պիտի կատարվին, բայց մեր միտքի մեջ եղած զիջումը տարբեր է, իրենց միտքի մեջ եղած զիջումը տարբեր է, իրենց միտքի մեջ լրիվ այդ հողերը պետք է հանձնվին իրենց, Ղարաբաղով միասին, Արցախի կենտրոնական բաժիններով միասին։ Բայց մեր միտքի մեջ այդպիսի բան չի գա։ Մենք գրնանք քանի մը քյուղեր զիջիլ, որոնք ապահովական վտանգ չեն ներկայացնեն մեզի, բայց փոխարենը դարձյալ բամը պիտի ստանանք անոնց դիմաց։ Օրինակ համար գրնանք Բանջել Շահումյանի շրջանը, որ լրիվ Ադրբեջանի մեջ մնացել է, սովետական շրջանին ալ Ադրբեջանի մեջ էր, բայց հայապնակ էր։ Այսինքն եթե քանի մը քյուղեր կան, որոնք իրենք գուզեն ստանալ այդ քյուղերը, եւ ոչ մեկ վտանգ կներկայացնեն մեզի, այդի պետք է մենք ստուգենք, փոխարենը մենք ադոր գտնաբադիկը պետք է ստանանք Շահումյանի մեջ շրջան, օրինակ համար համաձայն են, գուզեն։ Մեր միտքի մեջ այդպիսի զիջումներ կան, եթե այդ զիջումները հարմար են իրենց, գնանք խոսի։ Բայց հիմա ամենը կարևոր հարցը կա, ով պիտի զիջի։ Հիմա մեր գոմը, ով պիտի բանակցի, մեր գոմը ժողովրդավար գոմն է, ժողովրդավարության միջոցով, իշխանության եկած մարմին մը գա, կառավարություն մը գա։ Բայց մյուս գոմը չունի այդպիսի կարգավիճակ, մյուս գոմը բռնադիրական կարգավիճակ կա։ Այսինքն այն անձը, որ պիտի ստորագրի Ալիևը այս պարագայն, չի ներկայացնելի ժողովրդին օրինական անձով։ Այսինքն եթե նույն ստորակը եւ ավելի մի մեգա գտնա կալ եւ սրա ասոր ստորակտունի զորու չէ, որովհետեւ ինքը բռնա գալեր, բռնա զավտած էր այս իշխանությունը, եթե ապար իր ստորակտունը զորու չէ, նույնիսկ եթե որպես բեդություն բեդությունը գայացած է, բայց հաջորդը գնա այդպեսի փամը ստեղծել, իրավիճակը ստեղծել։ Բայց դեռ հաջորդին չհասած, ես ցեզ իմ ակնե գսեմ, բռնադիրական վարչագարկերու ղեկավարները զիջումներ չեն կատարել, չեն ստորագրել զիջումներու տակ, որովհետև իրենք միշտ իրենք զիրենք հաղթական պետք է ներկայացնեն, նույնիսկ եթե բարդված լինեն։ Փաստը արժևնից է, այսինքն երբ որ գսենք, թե Ադրբեջանը գարձե, որ ինքը հաղթեր է, այդի ոչ թե միան Ադրբեջանը այդպես կգարձե, այլ իր նախագահական այդ գարույցը, նախագահը եւ դիրող, ասենք, թեմքերը
իշխանությունը կրաված մարդիկը, այդպես կգարձեն եւ համոզվածեն ադոր եւ չեն գնար այլ ծևով ներգայացնել իրավիճակը, չեն գնար ուրիշ ծևով ներգայացնել իրենք իրենց ժողովրդին, միշտ որպես հաղթական պիտի ներգայանան, լավ, ինչպես հաղթական անընդհատ ինքնինքը հաղթական ներգայացնող անձնավորությունը պիտի ստորագրի պամը, որ մեջ ոչ մեկ տեսակի զիջում գա, անգալի բան է։ Ուրեմն իմ կարծիքով Արցախի իրավիճակը վերջնականապես ճշտվի, երբ Ադրբեջան ժողովրդավար դառնա եւ հասկնա, թե բարդություն գա, բարդված է, այդպիսի պամը չի գնար հիմա հասկանալ, այդպիսի պամը մդային որոշ հարթակ մը ներգայացնե, որ չի ստեղծված Ադրբեջանի մեջ, ոչ մեկը աշխատած է այդ ուղղությամբ, ընդհակառակը հագարագը դեղի ունեցած է, հագարագը գադարած են եւ հասած են այն աստիճանին, որ դագավին կգարձեն, թե հաղթող են։ Ուրեմն մեծ հարց մը գա այստեղ, որ միայն կարելի է լուծել Ադրբեջանի ժողովրդականացման անգևերջ բիդիկա իշխանությունը, որ ներգայացնե ժողովուրդը եւ ժողովրդի բացադրե, հասկացնե իրավիճակը, ժողովուրդը պիտի հասկնա եւ պիտի համոզվի եւ պիտի սի ասի գավառությամբ, քանի որ մենք ըստ երևույթին բարդված ենք եւ քանի որ ուրիշ ձեւ չի գա եւ քանի որ միջ այդ մենք ալ պիտի հարաշտիմենք դնտեսաբես ամեն պայմաններով, մենք կորց ունենք կատարելիք եւ իրենք պիտի դեսնեն այդ հարաշտիմությունը եւ պիտի հասնեն այն եզակացությամբ, որ իրենց բարդությունը ոչ միայն իրականություն է, այլ մեր հաղթանակը իրականություն է, այսինքն բարդությունը արդյունքն է մեր հաղթանակին, այսինքն պիտի անցնին իրենց բարդությունը ճանաչելու այդ հանգրվանեն եւ հասնին մեր հաղթանակը ընդունելու հանգրվանին, այդ ժամանակ պիտի կան եւ պիտի ստորակրեն, որտեւ ուրիշ ճար չի գա։ Շնորհակալություն։